50 տարի առաջ Գավառից Բերքարատ Արմավիր տեղափոխված Գուրգեն Պապը չի փոշմանել ոչ այստեղ գալու, ոչ էլ Տիկին Ռոզայի հետ ամուսնանալու համար։ Կես դար հետո կնոջը երկրորդ անգամ հավատարմության երդում տվեց։ Բայց դուք նշանադրում եք քո ամուսնուն դու։ Գրշտեմ եթե։ Հա, գրշտեմ։ Հողագործ Մարտնուկինը հաշտ են ապրել, քանի որ իրար հետ վիճելու ժամանակ չեն ունեցել։ Մրցել են միայն գինու հարցում, ով է ավելի լավ պատրաստում։ Թեև Քյավարցուն հաղթել չի լինի խմիչքի հարցում, բայց մեկ-մեկ հասնել կարելի է, կատակում է Տիկին Ռոզան։ Ես համաձայն չէի, ասի մի քանի կոպեկ ձեռդ փող անգե, թե աղջկան, թե տղին, պահեք, էլի կարուն կկա, էլի դժվարություններ կկան, բայց ինքն ու աղջիկ չհամաձայնվան։ Չէ, մենք ոսկե հարսանիք պետք է անենք։ Տղան աչքը հարցից չի կտրում, ամենակարևորը կնոջ տրամադրությունն է։ 50 տարվա ամուսնական կյանքում Տիկին Ռոզան մի պարզ ճշմարտություն է սովորել. լավ ընտանիք ունենալու համար պետք է հարգել տղամարդու խոսքը։ Տղամարդի խոսքը հերնեմ օրեն գինել ինչա։ Մեծ իրադարձություն է, առաջին անգամ եմ նման նաթիփ հարսանիքի մասնակցում։ Ուղղակի կցանկանայի, որ բոլորս հասնենք այդ տարիքի եւ վայելենք այսպիսի իրադարձություններ։ Այսպիսի իրադարձություն մեկ-մեկ է լինում եւ շատ ուրախալի է, որ բոլոր տատիկ-պապիկներն այսքան երկար կյանք ունենան։ Գուրգեն Պապի հայրը պատերազմից չի վերադարձել։ Երիտասարդ հողագործը մեծ հարսանիք անելու հնարավորություն այն ժամանակ չուներ։ Երիտասարդ տարիների եռանդը արդեն չունի, փոխարենը հարսանիքի սեղանի շուրջ նստել է թոռների ու ծոռների հետ։ Մի քանի ամիս հետո 4-րդ ծոռը կծնվի։ Կարինե Վարդանյան, Էդվարդ Չախալյան, ժամը լրատվական, Արմավիր։